Ողջույն սիրելի հետևորդներ, ես Խոնարհիկ Շաշիկյանն եմ։ Այսօր կընթերցեմ հայրիկի ստեղծագործություններից ևս մեկը։ Մարդն ու գործը մարդու։ Մարդը գնում է, հեռանում, գործն է խոսում իր մասին։ Մոմը հալվում է, սպառվում, ծուխն է խոսում իր մասին։ Ապրիր կյանքում մարդու նման, վառվիր, հալվիր իր նման, մարդիկ կհիշեն անպայման, թե մարդ էր մարդու համար։ Մարդը մեռնում է, վերջանում, գործով են ամնում անմահ, նրա գործը չի մահանում, այն կապրի անվերջ, անդադար։ Ապրիր կյանքդ մարդավարի, ամեն քայլիդ հետևիր, թե չար ես, դարձիր դու բարի, թույլ մարդուն մի արհամարի։ Շնորհակալություն։